Ну, вы знаете, да, все. Պաշտոնական բոլոր մեկնաբանությունները տրված են Ռուսաստանը ի սկզբանե շատ ակտիվ քայլեր էր կատարել կոնֆլիկտի դեէսկալացիայի ուղղությամբ։ Մեր դիրքորոշումը հստակ է, ռազմական գործողությունները պետք է ավարտվեն, կողմերը պետք է վերադառնան բանակցային գործընթացին։ Փողզիջումի միջոցով խաղաղ կարգավորման այլ ընտրանք չկա։ Բայց դուք հավասարության նշան եք դնում ագրեսոր երկրի եւ պաշտպանվող Հայաստանի միջև, ինչու՞։ Я еще раз повторяю, Российская Федерация традиционно видит свою задачу в том, что Ես կրկնեմ, Ռուսաստանն իր առաջադրանքն է համարում այստեղ էսկալացիա թույլ չտալը եւ միջնորդ կարգավիճակում փորձում է պայմաններ ստեղծել, որ գտնվեն փոխշահավետ լուծումներ, եւ ինչը կարեւոր է, խաղաղ լուծում, հենց դա է մեր դիրքորոշումը։ Ռուսաստանը Մինսկի խմբի համանախագահ այլ երկրների հետ ամեն ինչ անում է, որ կողմերը վերադառնան բանակցային սեղանի շուրջ։ Группы для того, чтобы нынешняя ситуация, чтобы эскалация была прекращена, чтобы стороны могли вернуться за стол переговоров для решения мирным путем. И Եվ կոնկրետ ինչ քայլեր է անում այդ ուղությամբ Ռուսաստանը։ Ну, Россия активно работает и в активном контакте со всеми со всеми сторонами был, вы знаете, Ռուսաստանը ակտիվ աշխատում է կապի մեջ բոլոր կողմերի հետ։ Եղել է Հայաստանի վարչապետի եւ Ռուսաստանի նախագահի հեռախոսազրույց։ Արտաքին գործերի նախարարներն են կապի մեջ։ Ռուսական կողմը կապի մեջ է նաեւ ադրբեջանական եւ թուրքական կողմի հետ։ Ամեն ինչ արվում է, որ այս эскалация на Вартви. Эскалацию и вернуть ситуацию в русло мирных переговоров и не допустить также каких-то дестабилизирующих влияний. Ռուսաստանից Հայաստան են մեկնել երկու ռազմական ինքնաթիռ, ինչ նպատակ է դա ունեցել? Военных самолётов. С какой целью были совершены эти полёты и связаны ли эти полёты с учениями Кавказ 2020? Знаете, я думаю, что вам лучше обратиться на эту тему. Կարծում եմ այդ հարցով պետք է դիմեք պաշտպանության նախարարություն։ Հապկը պատրաստվում է միջամտել, քանի որ գործողությունները տեղափոխվել են հայ-ադրբեջանական սահման։ Հապկի քարտուղարի հայտարարությունը կրակը դադարեցնելու հստակ ազդակով էր։ Այո, բայց դա չի օգնում, գործողություններն արդեն երրորդ օրն է շարունակվում են։ Ну что я могу сказать? Ես կրկնում եմ, Ռուսաստանը իրենից կախված ամեն ինչ անում է, որ բանակցությունները վերսկսվեն։ Я ещё раз повторяю, что Россия делает всё возможное, всё от неё зависящее для того, чтобы ситуация была возвращена в русло мирных переговоров. Извините, а это может Россия, да? Այսինքն, սա ամենն է, ինչ կարող է Ռուսաստանը։